իրավական շաբաթ։ Մահվան և ծննդյան բժշկական վկայականները կտրվեն բացառապես էլեկտրոնային տարբերակով։ Համակարգը կբացառի ներկայումս առկա խնդիրները։ Ինչ նորամուծություններ են կատարվել մեքենաների մաքսազերծման ոլորտում։ Ծննդյան և մահվան վկայագրերն այսօդև կհատկացվեն պարզեցված ձևով։ Կբացառվեն հերթերը քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմիններում։ Քաղաքացիները գլխացավանքի մեջ չեն ընկնի բժշկի թույլտված վրիպակների համար։ Աստղիկ Կարապետյանը անդրադարձել են նոյեմբերի 10-ին կառավարության կողմից ընդունված որոշմանը։ Մանրամասները ռեպորտաժում։ Այլևս պրոբլեմներ չեն ստեղծվի քաղաքացիների համար, հավաստիացնում է արտադրության փոխնախարար Սուրեն Քրմոյանը, ներկայացնելով հունվարի 1-ից ներդրվող նոր համակարգը։ Մահվան և ծննդյան բժշկական վկայագրերը կտրամադրվեն էլեկտրոնային կարգով։ Շուրջ 1 տարի առաջ մենք ֆիքսեցինք, որ տեղեկատվության փոխանակման առումով որոշակի խնդիրներ են առաջանում առողջապահական մարմինների հետ, մասնավորապես այդ խնդիրները վերաբերվում էին վիճակագրության տարբերությանը, հաճախ ծնունդների թիվը կամ մահերի թիվը, որը ֆիքսում էին առողջապահական մարմինները, չէր համընկնում քաղաքացիական կացության ակտերում գրանցված ծնունդների կամ մահերի թվի հետ։ Բացի այդ, վկայականներում հաճախ վրիպակներ ու սխալներ են լինում, ինչի հետևանքով քաղաքացիները ստիպված էին լինում վերադառնալ բուժհաստատություն և պահանջել շտկումներ անել։ Հերթեր էին գոյանում քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմինների մոտ։ Նախկինում ծննդյան տեղեկանքները, որոնցով քաղաքացիները գալիս էին երեխայի ծնունդը գրանցելու, գրված էին ձեռագրեր, այսինքն ձեռքով լրացված էր, և տեղեկանքներում լինում էր, որ բազմաթիվ սխալներ էր լինում, և անվան ուղագրության, և ազգանվան, հայրանվան, ծննդյան ժամանակի հետ կապված մի շարք տեղեկատվության սխալներ են լինում, որը իհարկե էլեկտրոնային տեղեկանքը բացառում է, քանի որ ամբողջ ինֆորմացիան, որը ներառում է տեղեկանքը, ինքը ստացվում է անձնագրային բաժնից։ Նախատեսվում է, որ նոր համակարգը ներդրվելու է շուրջ 400 բժշկական հաստատությունում, սակայն փորձնական ծրագիրը արդեն իսկ սկսել է կիրառվել Երևանյան մի քանի բուժհիմնարկում։ Մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնի հետ ծննդյան բաժանմունքի վարիչ Դավիթ Ղուկասյանը ներկայացնում է ծննդյան բժշկական վկայականի գրանցման ողջ ընթացքը։ Ծննդյան ամսաթիվ լրացնում ենք, ծննդաբերել ամսի 15, 11, 2016 թվին, ժամը 12:50 րոպեին, վայրը ստացիոնար, ավտոմատ մոր և մանկան, որտեղ որ լրացվում է, ինքը ավտոմատ արդեն գիտի, մոր և մանկան կենտրոնը, այլ ծննդատունը ինքը արդեն ստեղ գրում է։ Ծննդալուծվել է ինքնուրույն, թե վիրահատական միջոցով, ներկապային ինքնուրույն է ծննդաբերը, ցավազրկում չի կատարվել։ Եվ սերը, հա, տեսեք, իգական սերի նշում ենք, ստե միայն նշելապես շատ քիչ աշխատանքը մեզ հավաքել է, 2 կիլո են, 900 հասակը 50 սանտիմետր, շաբաթականը 40 մեկ շաբաթական։ Դավիթ Ղուկասյանը պրակտիկայում է ցույց տալիս, որ վկայագիրը լրացնելիս սխալները գրեթե բացառվում են։ Նման իմիկված ձևով, որ լրացվում է, նման սխալ թույլ տալ պարզապես ծրագիրը թույլ չի տալի։ Եթե ինքը գտնում է մի տարասխալ, մի թվի սխալ, որը չի համընկնում, ինքը առաջ չի գնում և հուշում է, որպեսզի սխալ կա ծրագրում, քթեք, ուղեք, որից ուղղելուց հետո դու կարում ես առաջ շարժվել։ Մեզ մնում է միայն հիմա այնքան հեշտացվել, հավաքում ենք ծննդյան օրը, ամիսը, տարեթիվը, հա, 10-10 կոնկրետ այս դեպքի վրա, 1906, և անուն ազգանը, ասենք Սահակյանի տեղը հավաքենք, ու մի տար սխալ, Սահակյան, ասենք, հա, Անուշ, մենք հիմա մտումնավոր սխալ ենք հավաքում, որպեսզի տեսնենք համակարգը։ Տեսեք, ինքը վերել է, հարցված տվյալներով անց չի գտնվել, չի հայտնաբերվել, բացել է ինքը ուղակը։ Բժշկի կողմից վկայագիրը լրացվելուց հետո այն մուտք է արվում տվյալների բազա, որը հասանելի է նաև քաղաքացիական կեցության ակտերի գրանցման գործակալությանը։ Տեղեկանքը ունի համար և ունի տվյալ հիվանդանոցի ծածկագիրը, որը կոդավորված է։ Դա մենք բերնում ենք համակարգիչ և ստանում ենք ամբողջ ինֆորմացիան։ Այստեղ քաղաքացին ներկայանում է իր անձնագրերով, այսինքն ծնողի անձնագրերով, մոր և հոր, եթե ամուսնացածը ներկայացնում են ամուսնության վկայական, և այստեղից արդեն էլեկտրոնային մենք գրանցումը կատարում ենք, ստանում է ծննդյան վկայական, որը ոչ թե ձեռքով է լրացված, այլ նորից տպված է։ Սուրեն Քրմոյանը նշում է, որ բացի ռեսուրսների տնտեսումն ու քաղաքացիների համար ավելորդ խնդիրներ չստեղծելը, կլուծվի մեկ այլ կարևոր հարց։ Բացի դրանից մենք լուծում ենք վիճակագրության
համընկնման հարցը։ Այս պարագայում արդեն անհնար է, որ գրանցված ծնունդները բժշկական հաստատությունում և քաղաքացիական կայացության ակտերի գրանցման գործակալությունում չհամընկնեն։ Ավելին, եթե ինչ-ինչ պատճառով բժշկական հաստատությունում արձանագրված ծնունդը կամ մահը չի գրանցվում մեզ մոտ, համակարգը որոշակի օր հետո ահազանգում է դրա մասին և մենք փորձում ենք սոցիալական մարմինների միջոցով, օրինակ իրազեկել տվյալ համայնքին կամ տվյալ տարածքի սոցիալական մարմիններին, որ երեխայը ծնվել և ծնունդը չի գրանցվել։ Ավտոմեքենաների մաքսազերծման ոլորտը շարունակում է խնդրահարույց մնալ։ Այս ոլորտում վերջերս տեղի ունեցան փոփոխությունները, որոնք վերաբերում են մաքսային տեսուտ և քաղաքացի փոխհարաբերություններին։ Ինչ փոփոխություններ են կատարվել և դեռ ինչ խնդիրներ կան չլուծված, մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Վարչապետի և Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահի հանձնարարականներով մաքսազերծման գործընթացը ձևափոխվել է։ Կարևորագույն փոփոխություններից մեկը ինտերնետային ցանցի միջոցով մեքենայի գների դիտարկումն է։ Ըստ ոլորտի մասնագետների, այս նորամուծությունը վիճարկելի կողմեր ունի։ Հեսավորաբար այդպիսի ինտերնետային կայքերի միջոցով և տրանսպորտային միջոցը գնվում են, տրանսպորտային միջոցի այդ գնումից հետո այդ էջը փակվում է, ասիկա տեսուչը այդպես չի կարող այդ էջը տեսնել, որտեղ հենց տրանսպորտային միջոցը գնվեցիր, այդ էջը փակվում է ընդմիշտ և ոչ ոք չի կարող այդ էջը պահպանել, ասիկա մաքսային տեսուչը ոչ թե պետք է նայի, թե հատկապես տրանսպորտային միջոցը իրականում ինչ գնով է գրվել, այլ սովորաբար տրանսպորտային միջոցը ինչ գին ունի այդ երկրում։ Եվ դա նույնպես մեթոդոլոգիայի անհրաժեշտություն կա, և որը մենք ակնկալում ենք պետական եկամտի կողմից, մեր կողմից արդեն դա որոշակի արդեն մենք պատկերացում ենք, թե դա ինչ մեթոդոլոգիա պետք է կիրառվի, մենք դա առաջարկության տեսքով կներկայացնենք պետական եկամտի կոմիտե և կառավարություն, որպեսզի հստակեցվի այս հարցը, որտեղ գտնում ենք ինչքան հարցը հստակ է, այդքան կոռուպցիոն ռիսկերը ավելի ցածր են։ Կայքի միջոցով գին դիտարկելը դա այնքան էլ իրական պատկերը չի արտացոլում, շատ դեպքեր կան, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հենց Ճապոնիայից ձեռք են բերում, բոլորս էլ տեղյակ են, որ ձեռք են բերում աճուրդի միջոցով, որոշակի աճուրդի են մասնակցում, աճուրդային գները շատ ցածր են, հա, մասնակցում են, դե աճուրդը շատ ձեռք է բերում մեքենան, ձեռք բերեց, ինքը ունի համ պայմանագիրը, համ աճուրդում, հա, հաստատված գինը, որը համ վճարման անդորագիրը, կա փոխադրողի հետ պայմանագիր, կա այնտեղ ապահովագրության պայմանագիր, ու մեքենան գալիս է Հայաստան, մաքսազերծման պահին ասում են, որ չէ, այս մեքենան այս գինը չի, այլ երկրներում այս գինն է սահմանված ու պետք է 20%-ից եւ ավել շեղում ունի ու պետք է 80%-ի, չգիտեմ, այդ սահմաններում մաքսազերծվի։ Այսինքն փաստաթղթերը օբյեկտիվ չեն քննվում, դա այլ հիմնական թերությունն է։ Իսկ մաքսատան ներկայացուցիչներին այլ խնդիր է մտահոգում։ ՊԵԿ ավտոտրանսպորտային միջոցների մաքսային ձևակերպումների մասնագիտացված մաքսատան պետ Բաբկեն Ղազարյանի խոսքերով հաճախ վարորդները փորձում են մեքենաների գնի վերաբերյալ կեղծ տվյալներ ներկայացնել։ Շատ դեպքեր մեր կողմից արդեն իսկ պարզվել է փաստ, որ քաղաքացիները փորձելով տվյալ կայքում ներգրավել մի հատ տեսակի մեքենա և այնտեղ գրանցել 20,000 արժեք ունեցող մեքենան, այնտեղ կայքում հենց իրանք գրանցում են $1,000 և փորձում են այդ էջը տպեն, որ դրա մեջ է։ Այսինքն այդ տեսակի պրոցեսը մեր կողմից կանխվում է, դա չի անցնում։ Այսինքն եթե դու ներկայացնում ես գին ու կայքով ցույց ես տալիս, ոչ թե միայն, կարաս շատ տարբեր կայքերով ցույց տակ, եթե կա նմանատիպ մեքենա $1,000, ուրեմն շատ տեղերում կլինի, մեկ տեղում չի կարա լինի ու վերջ։ Մաքսատանը ներդրվել է նաև մեկ պատուհան ծառայությունը։ Ըստ նոր փոփոխությունների ավտոմեքենայի սեփականատերը փաստաթղթերը հանձնում է բրոքերային գործակալության, որն էլ ապահովում է բոլոր ընթացակարգերը։ Ըստ էության բրոքերները պետք է արձանագրենք, որ մաքսային բրոքերները, որոնք զբաղվում են ավտոտրանսպորտային միջոցներում, դա 1-2 կազմակերպություն է և բարձր գումար են սահմանում, 35,000 դրամ, որը շատ բարձր է, օրինակ սովորական տրանսպորտ, սովորական մաքսազերծումների ընթացքում դա 15,000-ից մինչև 25,000 դրամն է մաքսազերծում, իսկ այն կամ 35,000 դրամ, որը մեծ աշխատանք չի սպանջում բրոքերից, սակայն այդ գնումը հիմնավորված չէ։ Եվ հենց որ այն փաստը, որ մի քանի բրոքերային կազմակերպություն է շուկայում, դա արդեն կասկածի տեղիք է տալի, որ այստեղ կա լուրջ խնդիր։ Իսկ այդ հարցը, որ քաշքշուկների մեջ չընկնի քաղաքացին, դա դրական է, քանի որ յուրաքանչյուր տեղ մի փաստաթղթի, մի տեղեկանքի, մի թղթի համար անձը մտնում է քաշքշուկների մեջ և իրավագիտակցության մակարդակի ցածրելու պատճառ գուցե նաև գրի որոշակի արդեն խնդիրներ կամ
հարցեր առաջանան։ Անկախ այս բոլոր բարեփոխումներից մասնագետների համար շարունակում է մտահոգիչ մնալ գործարքի գնի մեթոդը, որը որպես կանոն չի կիրառվում, փոխարենը գործում են հսկիչ գները։ Հիմնականում գործարքի գնով մաքսաձերծում իրականացվում են ֆիրմաները, որոնք անմիջականորեն ինչ-որ պաշտոնական ներկայացուցիչ են ինչ-որ մեքենաների մոդելների մասով, որոնք ներմուծում են Հայաստան նոր մեքենաներ են։ Շատ է խոսվում հսկիչ գների մասին, եւ կառավարությունում, եւ պետական եկապտե կոմիտեում, եւ ըստ էության հենց այդ գներն է, որոնք ամեն տարի, յուրաքանչյուր տարի պետական եկապտե կոմիտեն այդպես հսկիչ գներ է սահմանում, եւ այդ հսկիչ գների համապատասխան մաքսաձերծումը իրականացնում է։ Այդտեղ կա մեծ կոռուպցիոն ռիսկեր, եւ մենք դա արձանագրել ենք, քանի որ որոշակի փաստական հանգամանքներ ելնելով այդ հսկիչ գները տարբեր մարդկանց մոտ տարբեր գներ են սահմանվում։ Օրինակ, եթե մեկ տանձը տրանսպորտամիջոցը բերում է լավ վիճակում, մեկը վատ վիճակում, բայց նույն ձևաչափը պետք է մաքսաձերծում իրականացնել, դա խտրական վերաբերմունք է մի փաստական հանգամանքների հաշվառմամբ։ Ահա այն, ինչ իրավական շաբաթը առանձնացրել էր ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մի շաբաթ։